Իր տեսակով առաջինը մայրաքաղաքում։ Գետառի վրա կառուցվում է ջրի մաքրման ու զտման կայան, որը կանխարգելելու է կեղտաջրերի հոսքը Հրազդան գետ։ Վերջինիս վրա էլ կառուցման ընթացքի մեջ է աղբոր սիճը, որն էլ իր հերթին կանխելու է կոշտ թափոնների ու կենցաղային աղբի ներթափանցումը երևանյան լիճ։ Աշխատանքները մեկնարկել են Շենգավիթ վարչական շրջանից։ Աղբը գալիս է ջրի հետ, հա, ինչ որ մի համակարգ թույլ չի տալիս իրան շարունակել, և ինքը տեղափոխում է, նախատեսել, որ տեղափոխում է մի տեղ կուտակում ու հեռացնում։ Բայց քանի որ մենք ունենք ելքի տատանումներ, մակարդակի տատանումներ, մենք աղբորցիչ հետ, որ աղբորցիչ ուղորթիչ համակարգը արել ենք գետի մակարդակի հետ հավասար աշխատող։ Այսինքն ցանկացած տարբերակի ժամանակ էլ ինքը միշտ նույն դիրքում է գետի մակարդակի համեմատ, գետի ջրի հորիզոնի համեմատ նույն դիրքում է, որ ապահովում է եւ ինքը որոշակի թեկություն ունի գետի ջրի հոսքի հետ միասին, հոսքը ստիպում է իրան, որ աղբը տեղափոխվի դեպի ներքև թեկության շնորհիվ, եւ այնտեղ կուտակիչ հորը, որ տեսնում եք գետ բետոնը, կուտակիչ զամբյուղն է, հորի զամբյուղն է դրվում։ Երևանի քաղաքապետը անձամբ էր այցելել Շին հրապարակ, տեղում ծանոթանալու իրականացված և իրականացվելիք աշխատանքներին, կայանների, տեխնիկական հնարավորություններին։ Ընդհանուր առմամբ մենք հայտարարել ենք առաջին հերթին, որ Հրազդանի կիրճը պետք է ճանաչենք որպես ռեկրեացիոն գոտի իր բոլոր հետևանքներով։ Գետի հունի բարձրացման պատճառով աղբորսիչ նախկին կայանը աշխատում էր խափանումներով, իսկ այժմ նախագծող ընկերության ներկայացուցիչները վստահեցնում են, իրենց տեսակով եզակի այս նոր կայանները նախագծված են անհրաժեշտ չափանիշներին համապատասխան։ Ճաղավանդակների միջոցով կայանը գետը կզտի մինչև 30 մմ չափերի հասնող կոշտ թափոններից, որոնք կհավաքվեն հատուկ զամբյուղներում, այնուհետև կհեռացվեն ստացիոնար ամբարձիչի միջոցով։ Հիմա այս մեր այդ բետոններն է, այս հարթակն է, ստեղ այդ ստացիոնար կռանն է, որը այդ զամբյուղը հանում, տալիս է արդեն աղտեղափող մեքենա։ Այս թեկության վրա այս ինչքան լողացող բան կա, գալի ավտոմատ ընկնում են այս զամբյուղի մեջ։ Արանքները ինչ է, սրա բաց է, չէ՞։ Արանքներն այնքան է, որ համարյա կպած է, որ ինքը ճկունություն ունենա ուղղակի։ Իսկ ստեղ անցնում է խոշոր տրամաչափի աղբը, չի անցնում։ Հա, չի անցնում։ Քանի սանտիմետր։ 2 սանտիմետր։ Այսինքն խոշոր էլ չէ։ Չի կարա, հա, ճկնելա բռնում։ Շատ լավ։ Այս աշխատանքները ես օրինակ չեմ կարծում, որ պետք է լինեն շարունակական, որովհետև այո, կանխարգելումը շատ կարևոր է, այս կայանների կառուցումը շատ կարևոր է, եւ օրինակ նախորդ մաքրման կայանը, որ մենք միասին դիտեցինք, այդտեղ նաեւ հոտի հարցին են անդրադառնում, այսինքն խոշոր աղբից հետո, մանր աղբից մաքրելուց հետո ջուրը ենթարկվում է աերացիայի, որը որ նաեւ ազատում է մեզ հոտի խնդրից, բայց այնուամենայնիվ մենք բոլոր հատվածներում չենք կարող կառուցել մաքրման եւ աղբավորսիչ կայաններ, եւ հետեւապես, որովհետեւ դա սխալ մշակույթի սերմանում է, դա նշանակում է, ասում ենք, ժողովուրդ ջան, եկեք իրար հետ միասին ինչքան ուզում ենք կեղտոտենք, աղբը նետենք գետառն ու Հրազդան գետը, մենք բոլոր կայանները կկառուցենք, որ ձեր նետած աղբը հավաքենք։ Դա չեմ կարծում, որ տրամաբանական է, բայց կրկնում եմ, որ այս երկու կայանները, աղբավորսիչ կայանները եւ իհարկե գետառի վրայի մաքրման կայանը, իրենց այդ մեծ ծավալի աշխատանք կլինի, այսինքն այս կայաններից հետո էականորեն ավելի մաքուր գետ ենք ունենալու եւ ջրի հուն։ Կառուցվող աղբորսիչ երկու կայանի ընդհանուր արժեքը 122 միլիոն դրամ է, որը հատկացվել է համայնքային բյուջեից, իսկ ջրի մաքրման կայանինը 246 միլիոն դրամ, որի 50%-ը համաֆինանսավորել է Հայաստանի կառավարությունը։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Azad Lurer.